Բարե բոլորին, այսօր հունիսի 11-ն է, լուսնային 23-րդ օրը, որը կլինի 1 ամբողջ օր։ Լուսնային 23-րդ օրվա խորհրդանիշն է։ Կոկորթիլոս Մակարա, Սարսափելի Արնախում, Կիսակոկորթիլոս, Կիսաօս, որը պահպանում է, հրահրում և գայթակղում է։ Սպասում է հարմար պահի, բռնում և կուլ տալիս։ Այսօր մարդիկ էլ կարող են այդպիսին լինել։ Ուսման օր է նշանակում, լուսնի շրջադարձի օրն է, կրիտիկական և բեկումնային օր է բոլոր առումներով։ Լուսնային ամսվա կրիտիկական օրերից մեկն է։ Կարող են շատ վեճեր լինել ամենահասարակ բաների վրա։ Ավելի հաճախ կատարվում են խուլիգանական արարքներ և հանցագործություններ, մարդաշատ վայրերում փորձեք չգտնվել։ Ամեն ինչ ձգում է, բայց ամեն ինչ հակացուցված է, գայթակղություններ շատ կլինեն։ Եթե այսօր ձեզ կփորձեն գայթակղել, ապա իմացեք, որ դեմքի տակ թաքնված է հենց այդ կոկորթիլոսը և ձեզանից միայն ուզում է վերցնել այն, ինչ կարող է։ Մարդկանց ցույց մի տվեք, որ դուք թույլ եք, քանի որ այս օրերին շատ հանգիստ կարողանում են մոգություն անել։ Այսօր եղեք հնարավորինս նպատակասլաց և գնացեք ձեր ցանկությունների ետևից։ Մի կասկածեք ինքներդ ձեզ, ձեր ուժերին և ձեր սեփական գործողությունների ճշտությանը։ Զգացմունքների փլուզման օր է նաև նշանակում։ Երբ որոշ հարաբերություններ հաճախ խզվում են, իսկ մյուսները հաստատվում։ Այսօրը պետք է ներեք միմյանց։ Այն օրն է, երբ դատապարտելու փոխարեն պետք է փորձել հասկանալ ուրիշների արարքների դրդապատճառները և բացատրություն գտնել դրանցում։ Մտեք նաև դիմացինի հոգու մեջ։ Եթե մտնեք իր հոգու խորքը, ապա կհասկանաք իր արարքը և ոչ թե կդատապարտեք, այլ կկարեկցեք։ Այսօրը արթնանում է գրավելու և ամեն ինչ ոչնչացնելու բնազդը։ Կռվի մեջ կարող է անզուսպ լինեք և շտապեք դիմացինին ասել այն, ինչ հարկավոր չէր ասել։ Կարող են լինել ինքնասպանության փորձեր, իրենց սիրելիներին պատժելու համար, դա ամենասխալ բանն է, որ կարող են մարդն անել։ Հիշեք, ամեն ինչ մի քանի օրում անցնում է, հարկավոր չէ ծայրահեղությունների գիրկն ընկնել։ Ավելի լավ է զերծ մնալ մարդաշատ վայրեր այցելելուց, ոչ հաճելի շրջապատի հավաքույտներից։ Այս լուսնային օրերին մարդիկ դառնում են ագրեսիվ, զայրույթով լցված և նաև կարող են բռնություն կիրառել։ Փորձեք խուսափել այդ բացասական դրսևորումներից։ Մում վառեք, մաքրեք ձեր տունը, սահմանափակեք սնունդը, չնայած այն հանգամանքին, որ կարող է ուժեղ ախորժակ առաջանալ, ամբողջովին վերացրեք նաև ալկոհոլը։ Այսօրը նաև հակացուցված է սեռական հարաբերությունները, քանի որ նա կարող է վատ անդրադառնալ ձեր առողջության վրա։ Չի կարելի կտրել եղունգները և մազերը։ Փորձեք միայնակ չմնալ, ինչպես նաև դուրս մի եկեք ամբոխի մեջ։ Ավելի լավ է ֆիզիկապես ակտիվ եղեք, զբաղվեք սպորտով, տունը քանդեք, հավաքեք, որպեսզի ձեր առավելագույն էներգիան սպառեք, որպեսզի չվիճեք։ Կարող եք նաև զբոսնել, քաղաքից դուրս գնալ, միայն եղեք շատ խաղաղ։ Կարևոր է պահպանեք խաղաղությունը ձեր մտքերում։ 23-րդ լուսնային օրվա հիվանդությունները երկար են և վտանգավոր։ Սեռական օրգանների հիվանդությունները կարող են սրվել, քանի որ այս օրը հատկապես խոցելի են համարվում ամորձիներն ու ձվարանները։ 23-րդ լուսնային օրը շատ տրավմատիկ է, հնարավոր են կոտրվածքներ, դեղահանումներ և կապտուկներ։ Վերցրեք կոկորթիլոսի կեցվածքը, եղեք հանգիստ, ոչ մի դեպքում չպետք է վրեժ խնդի լինել։ Եթե մարդը չարաշահի այս 23-րդ լուսնային օրվա էներգիան, կարող է զգալ մաշկային խնդիրներ, բզուկներ առաջանան, ցան, թարախակալում, չի կարելի վիրահատություններ անել, բացառությամբ անհետաձգելի դեպքերի։ Նաև խոցելի է ողնաշարը։ Այս օրը բեղնավորում խորուրդ չի տրվում։ Լուսնային 23-րդ օրը ծնված երեխան կլինի գեղեցիկ, բայց նրա կյանքում շատ բան կախված է կրթությունից, այն միջավայրից, որտեղ նա կմեծանա և ինչ գիտելիքներ կստանա։ Նրանք միշտ ավարտին են հասցնում ցանկացած գործ, ամեն ինչում ձգտելով հասնել կատարելիության։ 23-րդ լուսնային օրը ծնված մարդը կյանքում հաջողության հասնելու համար պետք է լավ կրթություն ստանա, շատ բան կախված կլինի նաև մարդկանց հանդեպ իր բարիությունից և որ լինի սրտանց առատաձեռն։ Նրանք, ովքեր սիրված են եղել մանկության տարիներին և ում մեջ անձնավորություն են տեսել կյանքի առաջին իսկ օրերից, նրանք մեծանում են ինքնավստահ և նպատակասլաց, երբեք չեն հանձնվում ճանապարհի կեսին և հետևաբար անպայման հաջողության են հասնում։ Հաճախ այսօրը ծնվածներն ընտրում են վանականությունը։
Այսօր ծնված մարդն առանձնանում է գեղեցկությամբ եւ հմայքով։ Նա ամեն ինչ հասցնում է վերջնակետին։ Համառ է, բիզնեսում կայուն, հասուն է, հասկանում եւ ըմբռնում է իրականությունը։ Կյանքում հաջողությունն ամբողջությամբ կախված է նրանից, նրա դաստիարակությունից, կրթությունից, մարդկանց հետ շփվելու կարողությունից։ Նա չպետք է կասկածի իր ուղու ընդրությանը եւ միշտ պետք է գնա մինչեւ վերջ։ Այսօր թույլ չեն տրվում ոչ սանրված քանել եւ ոչ էլ մազերի կտրում։ Գործարար կանայք ավելի լավ է հետաձգեն սանրվածքը, քանի որ հնարավոր են խնդիրներ աշխատավայրում, կոնֆլիկտներ աշխատակիցների հետ եւ ընդհանուր բացասական վերաբերմունք ծառայության նկատմամբ։ Մազերը կտրել չի կարելի նրանց համար, ովքեր պայքարում են ավելորդ քաշի դեմ, նույնիսկ եթե դուք խիստ դիետա եք պահում։ Սանրվածքից հետո մի քանի ավելորդ կիլոգրամ կարող եք հավաքել։ Կընկնի ձեր տրամադրությունը։ Չեք ցանկանա ոչ մի ջանք գործադրել որոշ գործեր անելու համար, եթե կտրեք ձեր մազերը։ Մազերը կտրելը կարող է վնասակար ազդեցություն ունենալ արհեստամոքսային տրակտի, մաշկի վրա և կարող է հղի լինել գլխացավերով և հոգնածությամբ։ Մազերի ներկման համար, ուրախության և լավատեսության համար ևս այսօրը արժե ձեր մազերը ներկել մտերիմ մեկի հետ միասին, ընկերոջ, քրոջ կամ ձեզ համար շատ սիրելի մեկի հետ։ Սա ոչ միայն կուժեղացնի ձեր հարաբերությունները, այլև երկար ժամանակ ձեզ անհոգություն ու ուրախություն կպարգևի։ Դուք կարող եք նկարել միմյանց կամ պարզապես կարող եք լինել միմյանց կողքին։ Ընտրեք բնական վառ գույն, որը նախկինում վարանում էիք ներկել ձեր մազերը։ Առանց վախի որոշեք ցանկացած փոփոխություն անել ձեր մազերի երանգի հետ կապված։ Դա միայն օգուտ կտա ձեզ։ Այսօր կարող եք գանգուրներ անել ձեր մազերը, որպեսզի երջանկությունը խճճվի նրանց մեջ և երկար մնա ձեզ հետ։ Լավ օր է ամեն ինչ ավարտելու համար, բայց վատ օր է ցանկացած տեսակի ձեռնարկումների համար։ Եթե ինչ-որ իրավիճակում դուք հասել եք սահմանագծին, ապա 23-րդ լուսնային օրը կարող եք կտրուկ փոխել ձեր կյանքը, այն սկսել զրոյից, այն հատվածում, կարելի ասել, որտեղ լցվել է մեր համբերության բաժակը։ Ավելի լավ է ռիսկի չդիմել և մեծ խաղադրույքներ չանել, քանի որ կարող է կորցնել ամեն ինչ։ Բայց եթե համոզված եք, որ ինչ-որ լավ և օգտակար բան եք անում, ապա փորձեք մի կողմ նետել կասկածները և գործը հասցնել մինչև վերջ, անկախ նրանից, թե ինչ խոչընդոտների եք հանդիպում ճանապարհին և անկախ նրանից, թե ինչ գայթակղություններ են ձեզ սպասվում։ Եթե համոզված եք, որ նույն օրը կավարտեք սկսած գործը, ապա նման աշխատանքը կարելի է սկսել 23-րդ լուսնային օրը։ Եթե ձեր բիզնեսը անշահավետ է, ապա լավ է փակել այն և հրաժարվեք դրանից։ Եթե դուք ամուսնալուծվեք ձեր ամուսնուց 23-րդ լուսնային օրը, դուք բոլոր հնարավորություններն ունեք հետագայում նորից ամուսնանալու նրա հետ։ Բայց մի լսեք, ով բաժանվեք ձեր ամուսիններից։ Շատ լավ է դադարեցնել հարաբերություններն այն մարդկանց հետ, ովքեր խաթարում են ձեր հավատը, ձեր հանդեպ և նսեմացնում ձեր տաղաններն ու կարողությունները։ Այսօր նաև խուսափեք անծանոթ մարդկանց հետ սեռական հարաբերություններ ունենալուց, քանի որ վարակներ կարող եք ձեռք բերել։ Եթե ցանկանում եք հղիանալ, ապա այսօր այդ օրը չէ, անբարենպաստ է հղիության համար։ Եթե տանը ունեք սուրբ ջուր, ապա կարող եք անկյուններում ցողել, ինչպես նաև թեկուզ 10 րոպե, բայց մոմ վառեք տանը։ Այսօր կարմաներից ազատվելու օրն է, նաև կարող եք ձեր տունը մաքրել քարերով։ Եթե տան շեմին տակ բազալտ դնեք, ապա այն կպաշտպանի ձեր տունը վեճերից, իսկ կայծքարը էներգիա կտա։ Երազները ճիշտ չեն, եթե նույնիսկ ձեր երազները լի են անհանգստությամբ, ուշադրություն մի դարձրեք և ոչ մի կարևորություն մի տվեք դրանց։ Այգեգործության համար խորհուրդ է տրվում պայքարել մոլախոտերի, վնասատուների և բույսերի հիվանդությունների դեմ։ Եվ իհարկե այսօրվա քարերն են սև նեֆրիտը, տոպազը, էներգետիկորեն նեֆրիտը շատ ամուր քար է, նպատակասլաց և անշահախնդիր մարդու համար քարը կհուշի ելք դժվար իրավիճակից, կկիսվի իր էներգիայով և կուղորթի դեպի հոգևոր կատարելության ուղին։ Այսքան էլ լավ եղեք։